Բարի ուշ երեկո, ես ներողություն եմ խնդրում, որ ուշ միացա, բայց Գրիգի մոտ եթերի էի քիչ առաջ, խաղում էինք շատ հետաքրքիր խաղի դեպ, շատ հետաքրքիր ինտելեկտուալ հարցերով եւ անհավանական տարօրինակ ավարտով, երբ որ ես վերջում վերածվեցի Ջոնի Դեպի, որը խաղում է հայտնի Կարիբյան ծովի ծովահեններից ամենահայտնին ջնջխուկին, մենք հիշում ենք, չէ, Ջեք Վարաբեի, Ջեք ջնջխուկը, եւ ներողություն եմ խնդրում, ես հիմա պետք է ավարտեմ իմ դիմահարդարումը։ Որովհետեւ նա անտանելի էր։ Եվ ես ներկեցի իմ ամբողջ դեմքը, ավելի ճիշտ իմ դեմքի կեսը, եւ բայց շատ պայծառ ուրախ եթեր էր ու ես հուսով եմ, որ նա արդեն այստեղ է, տեսնեմ միանամ։ Չգիտեմ նա ինձպես արագ է թե ոչ, այո, արագ է, շատ դինամիկ է եւ շատ պատրաստ է։ Ողջույն Գրիգ իմ հարգելի։ Միացիր խնդրում եմ եւ հաստատիր քո ներկայությունը մեր կյանքում։ Գրիգ չասես, որ չես կարողանում միանալ։ Սպասեք նորից փորձեմ, ինձ թվում է չի կարողանում միանալ։ 1 րոպե։ Գրիգ միացնում եմ եւ սպասում եմ։ Հաստատիր խնդրում եմ։ Նորից պետք է փորձեմ։ Գրիգ ջան, ինչի՞ չես կարողանում դու ինձ միանալ։ Կապի խնդիր կա։ Իսկ ինչու կա կապի խնդիր։ Հաստատիր։ Գրիգորի չի կարողանում միանալ։ Չգիտենք ինչու։ Ես պարտվեցի, դուք ճիշտ եք եւ նա չի ուզում պատժվել, չէ, ինչու։ Գրիգը չի թռել, նա փորձում է միանալ, բայց չի ստացվում։ Վախենում է այսքանից հետո, չէ, հաստատ նա վախեցող տիպար չէ, նա շատ խիզախ է, բայց ես նորից փորձում եմ։ Տեսնենք։ Գրիգ ջան, արդեն քեզ մեղադրում եմ, որ դու չես հասցրել պատրաստվել։ Ինչ եղավ։ Կորար։ Նա կորավ։ Ավելին, ես հիմա ընդհանրապես նրան չեմ տեսնում։ Իսկապես որ կորավ։ Գրիգորի։ Գրիգ, իսկ կարող ես Սոնայի բանով փորձես մտնել, եթե չես կարողանում քոնով, չգիտեմ իհարկե։ Դե բայց ինչքան կծիծաղենք, որ պարզվի իսկապես թռավ Գրիգը։ Ջուր էր խմում երևի, մի ժամ խոսում ենք, բա ես մարդ չեմ, ես համ խոսում էի, համ նկարանից է եկել, համ քսվում է երևի։ Սպասեք, փորձեմ մի հատ, վայ ինչքան ծիծաղեցի, բայց ես ահավոր շատ։ Այ հիմա արդեն լավ չի, որովհետև ում ասես կմիանամ, եթե Գրիգը չգա։ Չէ, բայց դուք նկատեցիք, ես համ արագ հասցրեցի մաքրել դեմքս, համ շատ արագ հասցրեցի համարակ հասցրեցի քսել կարմիր շրթներ, որ գոնե գտնենք 3 տարբերություն Ջոնի Դեպի եւ իմ միջեւ։ Կոնչիտա, շատ վատ։ Չէ, Կոնչիտան շքեղ է երգում, ինչ ճիշտն է, ճիշտ շքեղ է երգում,
Բայց Արփինե ջան, դուք ինչ խոսք ճիշտ եք, ասում է Սոֆին պետք է խառնվի, որ Գրիգը միանա։ Մի հատ էլ տեսնեմ, սպասեք տեսնեմ։ Միացիր, նա միացավ։ Կեցես։ Հիմա հաստատիր։ Գրիգորի։ Աղջան, Ջան, ստացվե։ Որտեղ ես այս տղա։ ես որոշեցի պատրաստված գալ քո հաղորդմանը։ Ինչ ես անում։ Վաու։ Որ ասացի, ոնց ասում տեր եմ էլի գնում։ Մի քիչ ձայնը ցածր է, Գրիգ ջան։ Մի վարքյան։ Բայց ես ոնց գնահատեցի, էլեգանտ։ Իմ ականջականներն էին հայտնել այստեղ։ Շատ գեղեցիկ, բա ես շատ ուզվեցի, Ասացի շատ սենց գնահատեցի։ ոնց որ ասում է սիրուն էլի ոնց որ գամ դեր Շատ եթե։ սիրուն, շատ էլեգանտ, ներկայանալի, ինչպես որ վայել է իսկական տղամարդու Նազ ջան, հանդիսավարի ափսոս են էլի այս հագուստները տանը ոնց որ ասում է մաշվում են անիմաստ դրած։ Գրիգ, կներես ինձ Ջոնի Դեպի տեսքի համար։ Տեսնես ինչ ես տենց։ Անսովոր էր ինձ տեսնել բեղում օրուքով, ճիշտն ասած ես 11 տարեկանից հետո այդ պատկերին արդեն սովոր չէի։ Լավ, այսօր դու իմ հյուրն ես, եթե քո գեղեցկուհի կինը, որին շատերը գիտեն, սիրում են, տեսնում են ինչ գործունեություն է ծավալում, եթե հասցնի մեզ միանալ, մենք իհարկե շատ ուրախ ենք։ Ես հիմա կձայն տամ նրան։ Սոն, դու կարաս մեզ միանաս մոտակա օրերին։ Երբ։ Մի քանի րոպեից կգանք։ Շնորհակալ եմ։ Մի քանի րոպեից կգա։ Գրիգ, նախ խոսենք հենց այս քո հետաքրքիր ինստագրամյան ինտելեկտուալ, ջրիկ ինտելեկտուալ խաղի մասին, բայց ես կասեի լուրջ, որովհետև իսկ ով է ասում, որ ինտելեկտուալ որևէ խաղ պետք է լինի անպայման տխուր։ Ինձ դուր է գալիս հենց այն, որ դա շատ ուրախ ֆորմատ է, եւ այդ ուրախության մեջ մարդիկ իրականում շատ բաներ են իրենց համար բացահայտում։ Ես օրինակ երբեք չէի հաշվել լուսացույցները մատենադարայից մինչև փակ շուկա։ Բայց 7-ը սիմվոլիկ թիվ։ Կասես, խնդրում եմ, ինչպես ես հղացել այդ մտահղացումը։ Նազ ջան, ճիշտն ասած, այս մի հատ ֆորմատ էր, որ մենք միշտ ուզում էինք YouTube-ով անեինք։ Ինքը մի քիչ կանոնները իհարկե մեր YouTube-ում պատկերացած տարբերակը մի քիչ ուրիշ ձև էր, բայց ժամանակի բերումով ոչ մի ձև չէր ստացվում այդ անել։ Ու քանի որ տանն էինք, տենց ընկերներով որոշեցինք, որ կարելի է մի քիչ ֆորմատը համապատասխանեցնել լայվին, ու լայվով փորձել ինչքան մարդկանց կհետաքրքրի այս ֆորմատը, որպեսզի հետո անենք արդեն ոնց ասում է տաղավարային տարբերակը ու պարզվեց, որ շատ մարդկանց հետաքրքրում, անգամ եթե լինում են օրեր, որ ես չեմ հասցնում անել, շատ դաժան մեսիջներ եմ ես ստանում, որ էս ենք նայում ախպեր, էս ենք նայում, բա ինչի չկա։ Ու փաստորեն ստացվեց, որ մարդիկ սիրում են ու ես խոստացել եմ արդեն, որ կարանտինից այս արտակարգ իրավիճակից հետո մենք արդեն YouTube-ի տարբերակը կունենանք, որը շատ ավելի հետաքրքիր ու ավելի բազմաֆունկցիոնալ է, քան լայվով, որովհետև լայվով անհնար է տեխնիկապես անել այն ամեն ինչը մենք մտածել ենք։ Հիմա ոչ մի գաղտնիք չեմ բացի, բայց շատ ավելի հետաքրքիր ֆորմատ է ստացվում արդեն ոչ լայվ տարբերակով։ Գրիգ, անկեղծ ասած ամենաբարդ բանը գտնել ճիշտ մարդուն ու պետք է զանգես, որպեսզի նա արագության մեջ կարողանա պատասխանել հարցին։ Ես կարծում եմ, որ երևի ճիշտ կլինի ի սկզբանե զգուշացնել այն մարդկանց, ում պետք է զանգես, բայց մյուս կողմից չէ, որ չգիտես ինչ հարցեր են հնչելու։ Կտրտեց, գիտես, Կախեց, կներես։ Հնարավոր է եւ իմ կապից է եւ քո։ Ասում եմ, ինչպես ամենաբարդ բանը հասկանալ, թե ում պետք է զանգես։ Դուք պահելու եք այդ ֆորմատը 7 հարցի, 7 տարբեր մարդու զանգելու։ Իհարկե, ու արդեն արդեն ոնց որ ասում է YouTube-յան, այսինքն ոչ լայվի հաճելի պահը այն է, որ լայվի ընթացքում մի քիչ ավելի ոնց որ ասում է ուրիշ ձև է ստացվում, մարդիկ հետևում են, տեսնում են ինչ հարց է, իսկ նկարման ժամանակ ոչ մեկ չի իմանում ինչ հարց է, այսինքն ոչ մեկ չի կարող նախորդ ինչ-որ Google-ով փնտրել, հետո գրել ես գիտեմ ինձ զանգի, փակ նկարումա, որը ավելի էքստրեմալ ու հետաքրքիր է դարձնելու ու ամենահետաքրքիրը այն է, որ այդ ձևաչափում արդեն մեր մասնակցի հեռախոսը կոնտակտներով
լինում է ինձ մոտ, այսինքն ես եմ կարդում իր կոնտակտները, անունները, ինքը ասում է, օրինակ, չգիտեմ, Արտյոմ Խադավիկը կկանա պատասխանես հարցին, թե չէ, կամ ինչ-որ էս մարդը։ Այսինքն իր հեռախոսի կոնտակտները ինձ մոտ է լինելու։ Մոտավորապես այս ձևի մի բան։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ շուտով հեռուստատեսությունը որպես այդպիսին ամբողջապես գնալու է դեպի YouTube։ Եվ մենք արդեն տեսնում ենք տենդենսները այս ընթացքին համավարակի, բացի քո ուղիղ եթերներից, ինչով էիր դու զբաղված տանն ամբողջ օրը, որովհետև դու ասում էիր, որ ժամանակ չունես ուղղակի։ Ժամանակ չունեմ, որովհետև մի քանի գործերի վրա եմ աշխատում տանը, առաջին հերթին ցենց փորձում ենք պահելով այս դժվար է իհարկե դիստանցիան պահելը, բայց փորձում ենք նաև որոշակի առաջ գցել մեր մեծ նախագիծը, որը որ պետք է լիներ հեռուստաեթերում մարտի 16-ից 17-ից մոտավորապես այդ ժամանակահատվածում, բայց ոչ մի ձև չստացվեց ու հիմա հուսանք, որ շատ շուտով այդ ամեն ինչ արդեն հնարավոր կլինի, ոնց որ օգտվում ենք առիթից եւ փորձում ենք ավելի ու ավելի հետաքրքիր դարձնել այդ նախագիծը, իսկ այդ նախագիծը շատ մեծ մասշտաբային նախագիծ է լինելու ու չեմ ուզում ճակերտներ տեն շատ բացել, բայց շատ հետաքրքիր նախագիծ է, հեռուստաեթերում է ինքը լինելու։ Գրիգ, դու փաստորեն գաղտնապահ ես։ Չէ։ Այ հարցնես կասեմ։ Ինչ հարցրեցի, ասացիր, հետո կասեմ, փակագծերը չեմ ուզում բացել։ Դե տենց է ստացվում։ Իսկականից ես անկեղծ եմ ասում, իմ ընկերները կհաստատեն ամենայն անկեղծությամբ եւ ազնվությամբ, երբ հայտարարվեց, որ արդեն ոնց որ ասում եմ, այս վարակը տենց այս կարանտինային վիճակները, դրանից 2 օր անց մենք պետքա 2 շատ մեծ նախագծի անոնս ոնց որ ասում եմ մարդկանց ցույց տային, որը արդեն մոնտաժած պատրաստ էր, ամեն ինչ արված էր, բայց քանի որ մենք հասկացանք, որ այդ ժամկետներում չի կարող լինել ու ոնց որ ուղղակի տարածելու ենք, որ ասելու ենք այսպես բան ենք անելու, անիմաստ բան լիներ, որոշեցինք լռենք ու սպասենք այնքան մինչև հնարավոր լինի արդեն այդ նախագծերը իրականացնելու 2 օր ընդամենը մեզ չբավարարեց, բայց ես ուրախ եմ, որովհետև եթե մենք գցեինք, դուրս էր գալու, այդ ասել ենք ժողովուրդ չի լինելու, այսպես է լինելու։ Գրիգ, դու պերֆեկցիոնիստ ես։ Եթե դու ասում ես, ուրեմն Հարցս ռետորական է, առանց հարցականի, բայց որքան ես հասցրել եմ դիտել, դիտարկել ու նաև այսօր, ես հասկացա, որ դու սիրում ես ամեն ինչը լինի շատ հստակ, կոնկրետ ու հետաքրքիր է ովքեր կամ ով է կազմում քո հարցաշարը, քո ֆորմատի համար։ Իմ հարցաշարը ես ուզում եմ տալ անուն, իմ եթերում չեմ տալիս անուն, բայց այդ հրաշալի ազգավորության անունը Հայկ է, ով իմ լավ ընկերն է ու մեր շատ նախագծերում, շատ պրոյեկտներում մեր աջ ձեռքն է, ամեն ինչ հասցնող Հայկն է եւ այս նախագիծը իրեն շատ է հետաքրքրում ու ինքը շատ մեծ ոգևորությամբ կազմում է այդ հարցերը, ես անկեղծ եմ ասում, մենակ եթերից մի րոպե առաջ եմ հարցերը նայում, որովհետև մինչև այդ որ նայում էի, ինչ-որ բաներ եք քննարկում, ասում էի դելով, էսի նորմալ է, էսի նորմալ չէ, դու հասկացա, որ պետք չի իրան ընդհանրապես ասել որն է նորմալ չի, ինքը շատ ճիշտ բալանսավորված, այսքանը հեշտ, այնքանը դժվար, սենց ինքը ամեն ինչ կարողանում է կազմել։ Ինձ շատ դուր եկավ հարցաշարը, եւ ես ինչպես հասկանում եմ, մեր հետևորդներին անընդհատ հուզում է մի քանի հարց, նախ ուր է Սոնան։ Սոնան արդեն այստեղ է, ես դրա համար ես տեսա քո ձեռքի շարժում։ Պարզեցի եւ Բարև ձեզ։ Բարև սիրո Սոնա, ո՞նց եք։ Բարև Նազոնի ջան։ Բայց մենք sense տեղավորվում ենք, հա։ Դուք ընտիր եք տեղավորում, որովհետեւ դուք մի բարձի Instagram-ի եք։ Ես իհարկե ներողություն եմ խնդրում, ես Գրիգի պես պատրաստված չեմ։ Չնայած չի երևում, այսքան նա երևում։ Վստահ եղիր, որ դու ամենակիչը ունես պատրաստվելու կարիք, բայց ես վախենում եմ Գրիգին խնդրել, որ կանգնի, որովհետև ինձ թվում է ներքևը չի հասցրել է։ Շնորհակալ եմ, խաղաղացի, վստահեցի։ Բայց կոշիկները չի հասցրել։ Հա, կոշիկներ չեմ ասել։ Իսկ ես ուզում եմ տարօրինակ բան ասել, որ ես անկախ նրանից, որ տանն եմ ու տնից եմ դեռ պարզ չէ միանում, ուզում եմ ցույց տալ, էլի։
Բայց բարձրակրուններով։ ես խնդալու կլինեի, որ ես դրանցով լինեմ։ Չէ, իհարկե ես չէի կասկածում ճիշտն ասած։ Անկեղծ եմ ասում, ես վստահ եմ, որ մարդիկ չեն պատկերացնում, թե ինչ աստիճանի են, իհարկե բոլորը պատրաստվում, ընդ որում բոլորն անխտիր կերպով։ Ես գիտեմ նաև, որ Սարոն իր եթերներից առաջ էլի հատուկ հագնվում է, կապ չունի դա այդ օրը սպորտային է, դասական է, թե ինչ է, հատուկ պարֆումներ է անում, այսինքն ամեն մեկը իր ձևով պատրաստվում։ Ես էլ էի ուզում ասեի, ես մեծ գաղտնիք եմ ուզում բացեի, ես իմ լայվից առաջ օծանելիք եմ ցանում։ Իսկ ո՞րն է այդ օծանելիքը։ Տարբեր։ Հա, ամեն անգամ տարբեր, թե լայվի համար կա հատուկ։ Չէ, չկա, լայվի համար չկա հատուկ։ Գրիգ, դու հիմա մի տեսակ ավելի զուսպ ես ու ավելի մի տեսակ հավաք, քան քո ծրագրեր։ Ինձնից է դա, թե Սոնայից։ Չէ, ուղղակի այն ժամանակ խոհանոցում էի, հիմա ոնց ասում եմ հյուրասենյակում եմ, ստեղ մի քիչ լարված եմ։ Հասկացա։ Չէ, երևի հագուստից է, որ հանեմ ավելի սենց։ Չէ, մեկ էլ հաղորդման ֆորմատից է, որովհետև այս ուրիշ ֆորմատը կոններով ուրիշ բան։ Համել ուրիշ բան էլ կա։ Հիմա կադրում երկուսով պետքա տեղավորվեն, ես ես մի քիչ հավաք եմ ինձ բան։ Ինձ հետաքրքիր է, թե առաջին անգամ երբ որ դու տեսար Սոնային, երբ էր այն ծնգոցը, որը տեղի ունեցավ ու դու հասկացար, որ դու պիտի փնտրես ուղիներ։ Ծնգոցը հենց անկեղծ եմ ասում, շատ մարդիկ կան, որ չեն հավատում այդ սեր առաջին հայացքից, այդ ծնգոցը հենց առաջին վայրկյանից է եղել, հենց առաջին վայրկյանից, ու ասեմ ավելին, ես ինչ-որ ժամանակ կար, ես իրան հետևում էի, այսինքն ինքը չէր իմանում, որ ես այդտեղ եմ, նայում էի հեռվից, անգամ վիդեոներ կան, որ ես իմ ընկերների հետ, ավելի կոնկրետ իմ ընկեր Վանի հետ, գնացել ենք մի հատ, ինչ համերգ, ես չեմ հիշում։ Ինգրիդի համերգն էր այդ օրը ու ես էի պարում։ Վացոթյա համերգ էր, օպերայում ֆրանսիացի Ինգրիդի համերգն էր, Սոնան պարում էր, ու մի հատ վիդեո կա, ասենք երևի ընդամենը մի 7 օր էր, որ ես ճանաչում էի Սոնային, մի հատ վիդեո կա, որ մենք սենց նկարում ենք կողքից, ու ես ուզում եմ ցիտել իմ ընկերոջ խոսքերը, որը իմ համար շատ մինչև վերջ մնալու է այդ խոսքերը, որովհետև ինքը սենց նկարում է, ու սենց Սոնային է նկարում, Սոնան չի լսում, բարձր երգա, ինքը չգիտի էլ մենք որտեղ ենք, նկարելով բարձր գոռում, ասում էին ու ախպոր կնիկն է պարում, շատ բարձր է վիդեոյի մեջ։ Այսինքն կողքից շատ գժի տպավորություն ենք թողում, բայց բարձրացած որ ինքերս ճիշտ էր ասում։ Մենք չենք էլ հանդիպել։ Մենք ուղղակի սոցկայքերից մեկով շփվում էինք։ Ու ես գիտեի ինքը ինչ էր անում, ու տենց թաքուն միշտ հանդիպում էի։ Թաքուն հետևում էր։ Գրիգ, բայց դու այդ բանի որ ականջիդ այդ խոսքը հասավ, կամ հետո որ նայեցիր, դու պատկերացնում ես, որ ընկերդ ճիշտ է։ Հա, իմ ընկերը միշտ ճիշտ է։ Ես միշտ նենց ընկերներ եմ ընտրում, որ ճիշտ լինեն։ Լավ, դե եկեք հասկանանք, թե ձեզնից ով մյուսին որքանով լավ գիտի։ Վայ։ Ստոն, ես հարցը տալիս եմ քեզ Գրիգի վերաբերյալ։ Գրիգ, քեզ տալիս եմ Սոնայի վերաբերող հարցերը։ Okay։ Լավ։ Սոնա։ Ըհը։ Գրիգի սիրելի ուտեստը։ Ծաղկակաղամբով ձվածեղ։ Սպասեի։ Մերն եմ ես, չէ։ Բայց կարևոր բան էլ ասեմ, ես երբեք իր համար դեռևս չեմ պատրաստել։ Ու մի կարևոր բան էլ ասեմ, անընդհատ ես ասում եմ Սարգի։ Բայց ով է խանգարում։ Չի սարքում։ Չի սարքում։ Մոռանում եմ, ճիշտն ասած, շատ վատ բան եմ անում, բայց մոռանում եմ, բայց 3-4 եմ խոսք տվել, որ պետք է 3-4 խոսք է տվել։ կպատրաստեմ։ Բայց շատ օրինակ ուտեստ է ինքը։ Եկեք իմ տուն։ Ես շատ համեղ 5 րոպե, ծաղկակաղամբը նույնիսկ խաշել պետք չի։ Շատ արագ շոկե խաշվում է ձվով մի անգամից, ես էլ եմ շատ սիրում։ Շատ համով է ախր։ Հա, բայց տղամարդիկ սովորաբար դա չեն սիրում։ Վայ։ Ավելուկ, լոբի, ծաղկակաղամբ։ Ես չեմ սիրում, ես ավելուկ բան չեմ սիրում։ Ծաղկակաղամբը մենակ ձվածեղով եմ սիրում։ Չգիտեմ ուրիշ ինչ ուտելիքներ են սարքում իրանով, չեմ սիրում շատ։ Հասկացա, չէ,
ոնց է համով։ Ուրիշ շատ չեն էլ սարքում։ Գրիգ, ո՞րն է Սոնայի սիրելի ուտեստը։ Մի հատ հետաքրքիր բան ասեմ, Սոնան շատ ուտելիքներ է սիրում։ Բայց ամենասիրելի ուտեստը, ախր շատ կան է, տարբեր Չէ, բայց դες վերջերս հիշեցիր իր մասին ու ես նույնիսկ մոռացել էի, ինձ հիշեցրեցի։ Մասաման, այսպես բառը դժվարությամբ եմ ասում։ Ասիական խոհանոցից ուտելիքը շատ համով, բրնձով, ինչ կար մեջը, թարմ բանջարեղենով պատրաստված ուտելիքը, հավի մսով շատ սիրում եմ։ Ընտիր, մի օր կգանք ձեր տուն դա ուտելու։ Ես խոստանում եմ։ Դու ես սարքելու։ Հենց ծաղկակաղամբով ձվածեղ տա, ես պետք է կպատրեմ։ Տոն, Գրիգի մեջ քեզ ամենից շատ նյարդայնացնող հատկությունը։ Ամենից շատ նյարդայնացնող հատկությունը։ Երբ որ այսպեսի մի բան ասեմ, երբ որ իր մի տեղը ցավում է, ինքը կարա դրա մասին ժամերով խոսա։ Ու դա ինձ ամենաշատն է նյարդայնացնում։ Ես գժվում եմ, երբ որ ինքը մի հարցը 10 անգամ տալիս է։ Գժվում ես, այսինքն սիրում ես, թե ներվանյանում ես։ Այսինքն ներվանյանում եմ։ Դու նվնվիկ ես։ Ահա որ, հա, ինչը որ կապված ասենք, մի տեղը թե ցավա, տենց սկսում է ինքը տենց ինձ հարցերով խեղդել էլի։ Գրիգ ջան։ Ասեք որ տենց չանի։ Դե, այդքան պլյուսի մեջ մի հատ մինուս պետք է։ Լավ, այսօր այսքանը ես գնամ։ Չէ, սա բարի կատակ է, չէ, լավ, մի քիչ շատ չափազանցեցի։ Տպավորություն կստեղծվի, որ ես առավոտը ծիրիկուն եմ ասում։ Չէ, ոչ դու առավոտի ծիրիկուն բողոքում ես քո առողջականի հետ կապված, այլ հանկարծումի գլուխը ցավա կամ ինչ որ մի տեղը ցավա, դա կարող է լինել, չգիտեմ, շաբաթը 1 անգամ կամ 10 օրը 1։ Ես ուզում եմ մարդիկ տեղեկացված լինեն։ Ասում եմ, որ իմ տեղը մի տեղը ցավում ես, ուզում եմ դու իմանաս։ Դե որ ուզում եմ որ գնաս կողքի նստես իր հետ նվնվաս վայ այսպես բանը։ Չէ, ես դες չեմ անում։ Չէ, դες չի որ շատ նվնվայ այդպես։ Չէ, դες շատ նվնվան չի, բայց անընդհատ կարող եմ հիշեցնել, որ իր գլուխ օրինակի համար ցավում։ Ես ամենաշատը այդ բնավորության գծից եմ ներվայնանում։ Իրականում շատ ճիշտ են գրում բոլորը։ Մելանիա Դարփինյանը մեր հետևորդներ գրում են, որ բոլոր տղամարդիկ են այդպեսին, մի քիչ նվնվան, ընդ որում շատ փոքր ու ստից բաներից են նվնվում, իսկ այն կարևոր ու լուրջ բաները արագ անցնում են։ Հա, այդ են դա։ Այդպես է, ինչ ճիշտ է։ Գրիգ ջան, հիմա ազատությունը քոնն է, բողոքիր ինչքան ուզում ես։ Սոնայից Ես էլ չեմ սիրում, որ ես բողոքում եմ, ինքը չի լսում։ Բայց ինչքան Չէ, ես հիմա ուզում եմ հասկանամ, ես անկեղծ եմ ասում, իմ մեջ շատ հիմա էլ չէ, առաջ ինչ-որ հարցեր էի տալիս, որ ինչ-որ մի բան կուզեի Սոնայի մեջ փոխեի ու երբեք չեմ գտել ինչ-որ մի բան, որ ես կուզեի փոխեի իր մեջ, որովհետև ինչ կա ամենայն դեպս Սոնայի հետ շատ ներդաշնակ է այդ ամեն ինչը, կարող է ինչ-որ մեկի մոտ այդ ամեն ինչը նորմալ չլինի, բայց իր դեպքում այդ ամեն ինչը ներդաշնակ է ու ինձ այդ ամեն ինչը դուր է գալիս, բայց եթե սենց ինչ-որ կենցաղային բան, ինչ է, որը նա գիտի։ Շատ բան պատրաստեմ, որ չէ, դի պատրաստում ես, լավ դե։ Պատրաստում ես, լավ դե։ Տոն ջան, ինչ լավն ես դու, ուզում եմ որ դու էլ իրենց բողոքես, որ բալանսի գա, չստացվի, որ ինքներում են։ Բայց չէ, անկեղծ հիմա ես ուզում եմ գտնել, բայց ես անգամ կցանկանայի մեկ բանով այսպես ասած կծել նրան, բայց չի ստացվում, չեմ կարող գտնել, անկեղծ եմ ասում։ Ինչ չեմ սիրում ես քո մեջ։ Դե չգիտեմ։ Մենք ջուր էր։ Շատ լավն է։ Ես ոտք եմ տալիս ընթացքում կմտածեմ կասեմ։ Ես ուզում եմ ասել, որ դու իսկական ջենտլմենի պես վարվեցիր։ Եվ ես հուսով եմ, որ ոչ միայն չկա մի բան, որը քեզ նյարդայնացնում է, այլ որ ամեն դեպքում դու դա չես բարձրաձայնի։ Իհարկե։ Հիմա ես ինձ մեղավոր եմ զգում անկեղծ։ Դու քեզ մեղավոր մի զգա։ Դու հետո քո հալը կտեսնես։ Սոնա, պետք չի էլի։ Տոն, Գրիգը խիստ է։
խիստ, նայած ինչ հարցերում։ Դեմքին նայի, տես հիմա ինչ հարցեր։ Սենց ասեմ, մեր տարիների փորձը իրար ճանաչելու ստիպում է, որ ես ընդհանրապես իրախստությունից հիմա չխոսամ, որովհետև դրանք տարիների ընթացքում մարել են, եղել է խստություն, որ չգիտեմ, այն ժամանակ, երբ որ փոքր, ես օրինակ, ինչքան ժամանակ էր ճանաչում ենք, 8 տարի։ Մի 1000 տարի։ 8 տարի արդեն իրար ճանաչում ենք ու հենց առաջի տարում խստությունը մի ուրիշ ձևա դրսևորվել, երկրորդ տարում ուրիշ ձևա դրսևորվել, բայց ինչքան գնում ենք, հասունանում ենք, ամեն ինչ ներդաշնակ է դառնում ու առիթ չի լինում երբեք, որ ես առիթ տամ իրան, որ ինքը խիստ լինի ինչ-որ հարցերում կամ չգիտեմ։ Դոն, այսինքն կարող նշել էլի, որ ինչ-որ մի բան իրա դուր չգա, այդպես խիստ խստություն դնի իմ առաջ ու ինչ-որ բան չթողնի կամ չգիտեմ։ Կամ կարող է ես չեմ հիշում, հələ ասեմ։ Դեմքդ փոխիր, ժպտա մեկ-մեկ։ Հենց հիմա այնպեսի դեմքով ես, որ այն խեղճ երեխին չգիտի ինչ ասի, որ դու չջղայնանաս։ Ախր ես միշտ ուզեցել եմ լուրջ ինտերվյուի մասնակից լինեմ ու իմ երազանքը կատարվել է ու ես հիմա ուզում եմ ինձ մաքսիմում լուրջ ինտերվյուի հյուրի նման պահել։ Ես տեսել եմ հեռուստացույցով ոնց են պահում։ Պետք է այսպես հանգիստ նստել։ Ես հասկացա։ Երբ որ դու ինչ որ խնդիր ես ունենում, դու այնպեսի դեմք ես տանում, որ սոնանցի տավի ու չկարողանա բարկանալ։ Ես շատ դեմքեր ունեմ տենց։ Այդ լավ բան է, համով եմ։ Դեմքեր, հագուստներ, սանրվածքներ, տարբեր ունեմ։ Գրիգ, իսկ եթե գանք լուրջ դաշտ, քո ուզած լուրջ ինտերվյուին։ Նույն ասպարեզի մարդիկ շատ դժվար են հաճախ կիսում հաջողությունը։ Դու դրան ինչպես ես նայում։ Ես իմ մոտ լրիվ հակառակն եմ։ Ճիշտ ասած, քանի որ մի քիչ նույն ասպարեզ ասվածը իհարկե գլոբալացված է մեր դեպքում, որովհետև ինքը, հա, ընդհանուր եթե խոսանք նույնից է, բայց ես չգիտեմ ինչ ձև կլիներ, եթե օրինակ ես էլ լինեի պարող կամ չգիտեմ, այդքան նույնը լիներ։ Ես էդի չգիտեմ, բայց այն չափը, որը որ մենք ենք, ինչքանով որ մենք նույն ասպարեզից ենք, ինձ թվում է մեզ մենակ օգնում է, որովհետև ես հաստատ ավելի այն ինչով որ ես զբաղվում եմ, ավելի ուժեղ եմ դառնում սոնայա, որովհետև ես սոնային մի հատ իմ գործի մեջ իրան մի հատ այսպես ասած մականուն եմ որոշել, իրան ասում ժողովուրդ, որովհետև ես ինչ անում եմ, եթե ինքը այդ դրա վրա ծիծաղում է, ասենք իրան ասում եմ այսիշ բանը, ուրեմն մարդկանց մեծամասնությունը հավանում է, եթե ասում է չէ, ես հիմնականում չեմ անում, եթե լինում է դեպք եմ, որ ասում եմ չէ, կտենաս լավ է լինելու, լավ չի լինում։ Ինքը ոնց որ ընդհանուր ժողովրդի հավաքական կերպար լինի հումոր ընկալելու մեջ, ու անգամ նույնա դեպքեր որ ինքը չի ծիծաղում, բայց ասում է լավն է։ Ես դրա համար ընդունում եմ։ Ես, այսինքն իրա գործի մեջ եմ իրան փորձում օգնել, ինքը իմ գործի մեջ ու այդ իմ համար մենակ պլյուս ունի, այսինքն բացարձակ ոչ մի մինուս չկա դրա մեջ, չգիտեմ, կարող է մենք ենք գտնել ճիշտ բալանսը, բայց մեզ մոտ այդ ամեն ինչը հրաշալի է։ Ինչպես գրել է մեր օգտատերերից մեկը, ակնհայտ սեր կա։ Էդի հարսանիքից պետք է ջոգեին։ Հենց ամուսնացանք պետք է հասկանային։ Իսկ ինչպես ես նայում այն քյաբ դեմքերի կոմենտներին ու մեկնաբանություններին, որոնք հանդիպում են վիրտուալ դաշտում։ Նազենի ջան, ճիշտն ասած, ես ասացի մի քիչ ուրիշ ձև կպատասխանեմ։ Որ դու տոնդ փոխեցի Նազենի ջան, ես Նազենի ջան, ուզում եի ասեի մենք էլ պակաս կարճ ենք։ Չէ, անկեղծ եմ ասում, շատ հաճախ կարող է ինչ-որ մեկի արածը, ինչ-որ մեկին դուր չգա կամ ինչ-որ մեկի մոտ։ Ընդհանրապես, արի բացասական երևի թե կոմենտներից խոսանք, որովհետև ես չեմ էլ նայում ով ինչ ձևի է, ով իր ձևի բանը, որովհետև այդ նույն
այսպես ասած քյարթ ասվածը, որ ասվում են քյարթ կամ էզերիվան, այդ ամեն ինչի մեջ ես չեմ վախենա ու կասեմ, որ շատ լավ եւ կարեւոր ու արժեքավոր բաներ կա այդ ամեն ինչի մեջ, որի կրողը նաեւ ես եմ ու շատ իմ ընկերներ, որոնք նաեւ այս ասպարեզից են ու մարդիկ կարող է չմտածեն, բայց մենք եւս այդ ամեն ինչի կրող ենք, որովհետեւ այդ ամեն ինչի մեջ կան շատ ես ստե խոսքը ճաշակի, չգիտեմ, լսած երաժշտության, հագնվելու այդ ամեն ինչի մասին չի։ Խոսքը մոտեցումների մասին է, ընկալումների մասին է, աշխարհայացի մասին է, շատ բաներ, այդ քո նշած քյարթի դեպքում, կարող ասես մի քիչ ցակուցրիվ եմ արտադրվում, բայց փորձում եմ արտադրվել, շատ բաներ նաև համապատասխանում է ինձ, որովհետև ինքս էլ շատ բաներ այդ ձևի մտածում, կարող է ինչ-որ մարդ ասի ինչ-որ կարծրատիպերով ես մտածում կամ ինչ-որ էզեր, բայց կոնկրետ Հայաստանում ապրելու համար լիքը բան այդ ձևով է պետք ապրել, իսկ կոմենտներին ընդհանրապես բացասական կոմենտներին շատ նորմալ են վերաբերվում, եթե դրանք առողջ կոմենտներ են, այսինքն օրինակի համար, չգիտեմ, այս ինչը խնդալու չէր կամ այս ինչ, չգիտեմ, գործի հետ կապված, իսկ այն կոմենտները, որ գրվում է ոչ ինչ-որ մի բան փոխելու համար, այլ ասենք, չգիտեմ, վիրավորական կամ չգիտեմ, այս ձևի, ես ուղղակի երբեք չեմ փորձում անդրադառնամ այդ կոմենտներին, որովհետև այս մի քանի տարի առաջ ուրիշ ձևի մտածում եմ, որ համարյա բոլորին ուզում էի գտնեի, հասկանայի ինչը, հետո որ հասկացա, որ ինչքան շատանում է դրականը, այդքան էլ ոնց որ զուգահեռ շատանում է նաև բացասականը, պետք է փորձես նորմալ բացասական կոմենտից քաղես լավ բան, քեզ օգտակար, մնացածն էլ, որովհետև անհնար է, եթե սկսես բանի տեղ դնել բոլոր կոմենտներին բացասական, ամբողջ կյանքը կգնա։ Ուղղակի ես էլի եմ ասում, անկեղծ չեմ կարողանում ընկալել ու հասկանալ այդ ամեն ինչի հաճույքը։ Ոչ մի ձև, եթե ես մի օր հասկանամ այդ ամեն ինչը, որն է, ինչով է լավ զգում մարդը, որ հեռախոսը ձեռքը, օրինակի համար ասենք, չգիտեմ, Այդ կոմենտ է գրում, կապ չունի, մեր դեպքն է, ուրիշի դեպքն է, վիրավորում է մարդուն։ Ես ընդհանրապես չեմ կարողանում հասկանամ։ Նամանավանդ այն դեպքերում, երբ որ օրինակի համար ասենք, չգիտեմ, ինչ կոմենտ ասեմ խնդալու, որ հանդիպել եմ։ Ասենք օրինակի համար կոմենտ են գրում, ասենք գրածա կապիկ։ Ու մտնում ես, ասենք հետաքրքիր համար մտնում ես իր էջ, ասենք չգիտեմ, տեսնում ես մի հատ, չգիտեմ, իսկականից մակակա է ժպտում իր պրոֆիլի հետ, այդ ամենը չեմ կարում հասկանամ, իսկականից իմաստը որն է մարդկանց, բայց փառք Աստծո էլի եմ ասում, մենք ես չեմ համարում, որ մտնում ենք այն մարդկանց շարքերում, որոնք ավելի շատ տես նեգատիվ կոմենտներ, որովհետև մենք փորձում ենք լավ բաներ անել ու տենց Արի վերադառնանք իրական աշխարհ, ես տեսնում եմ քեզ, տեսնում եմ քո կողքին նստած ճկնաղ կնոջդ եւ հասկանում եմ, որ ձեր կյանքում որևէ բացասական բան իսկապես պիտի տեղ չունենա, իրավունք չունենա նույնիսկ մտնելու, անունը լինի կոմենտ, թե ինչ որ բացասական տեսակ է, որ ձեզ հետ կապ չունի։ Այդ անցանք, ես դրան չէի լուզում անդրադառնալ։ Սոնա, Աջան, ինչ ես սովորել Գրիգից։ Շատ բան, անկեղծ, շատ բան։ Ես ահավոր բռնկվող եմ իրականում, շատ բռնկվող եմ, ես նույնիսկ մեր վեճերից եմ իրականում շատ բան սովորել, որովհետև ես իմ տեսակով բռնկվող եմ, ինքը համ հա, համ չէ, ինքը բալանսավորված է ավելի շատ, քան թե ես, երևի զսպվածություն, ինչի չէ, ինքը շատ բարի մարդ է ու ես իրանից բարություն եմ սովորել, Չեմ ասում ես վատ մարդ եմ, չար մարդ եմ, բայց ես իրանից այդ երկու հատկանիշը իրոք վերցրել եմ ու իմն եմ դարձրել արդեն շատ վաղուց։ Ստենց շատ կարող եմ թվարկել, եթե ժամանակ լիներ իհարկե մտածելու։ Կա, դու գովա։ Իրականում շատ, բայց այդ երկուսը, այդ զսպվածությունը, բարությունը, հանդուրժողականությունը իսկապես իր մոտ ավելի գերակշռում է, քան ինձ մոտ ու փորձում եմ այդ հարցերում նմանվել իրեն։ Տարիքային տարբերությունը ինչքան է։ 1.5 տարի։ Ուզում եմ ասել, դե տարիքային տարբերության հարցն է իմաստությունն, էլ հասկացա, որ այդ չի աշխատում։ Այդքան էլ տենց չի։ Աշխատում է։
Երևի էլի չգիտեմ, իսկ թվում է այդքան տարիքի հետ կապ չունի, որովհետև կան, որ ասում են 40 տարեկան մարդը 18 տարեկանի ուղեղով ու 18 տարեկան 40 տարեկանի ուղեղով։ Չէ, իրականում այն ինչը որ թվարկեցի, դա այն բնավորության այդ հատկանիշներն են, որոնք որին բնավորության մեջ են մտնում, ու ուղղակի ես ինձ եմ այդ ուղղությամբ ինձ ուզում եմ փոխեմ, ավելի ճիշտ փոխել եմ կարծում եմ, ու նմանվել եմ Գրիգին, Գրիգ դու պետք ասես, իսկ ես նմանվել եմ այդ։ Այն տեսակ ես ինձ տված ես եմ։ Գրիգ, Այո։ ես տեսնում եմ, որ դու լարվում ես, երբ համ դու ես անկեղծանում, համ Սոնան, ինչու՞։ Չէ, ոչ չեմ լարվում, ինձ թվում է խաբում է տեսախցիկը, բացարձակ։ Ես հիմա անկեղծ, հանգիստ պատասխանում եմ, որ չեմ լարվում։ Չեմ լարվում, անկեղծ, ես շատ համով, ահավոր համով մարդ ես ու շատ լավ հումոր ունես, ու ինձ դուր է գալիս քո պերֆեկցիոնիզմի պատճառով մի քիչ լարվածությունը, որ ամեն ինչ լինի լավ, ավելի լավ, քան կա, ավելի լավ չի լինում, Գրիգ։ Okay։ Լավ։ Վերադառնանք մեր իրականություն, ձեր մեկուսացման մեջ միասին ինչ ընդհանուր զբաղմունք եք գտնում, չգիտեմ, ֆիլմ նայել երեկոները, կամ միասին սրբել սեղանի փոշին։ Մեր երեկոյան զբաղմունքները ավելի շատ երևի թե վերջինս մի շաբաթը ավելի քիչ են ընդհանուր զբաղմունքները, որովհետև ավելի շատ տրամադրված ենք, որ սկսվում է արդեն աշխատանքային պրոցեսը։ Չէ, հիմնականում, եթե նայում ենք ֆիլմ, նայում ենք այն ֆիլմը, որը որ ուզում է Սոնան, որովհետև նենց է ստացվել, որ Սոնայի հավանած ֆիլմերը ես հավանում եմ, բայց Չէ, ու այնպես է ստացվել, որ դու ֆիլմ դիտելու ավելի քիչ փորձ ունես, քան երևի թե ես։ Ավելի քիչ փորձ, ավելի քիչ հավես։ Հավես, հա, որովհետև ես ավելի շատ եմ սիրում ֆիլմեր, քան Գրիգը, իրականում, ու այդ է պատճառը, որ ամեն անգամ ես եմ ստիպված լինում ինչ-որ ֆիլմ գտնել ու իրան ասել, արի այս ֆիլմը նայ, Սոնան ոգևորված միացնում է իր 67-րդ անգամ նայած կինո։ Ու ամայսս նոյմա, ես մեկ կեսից եմ իմանում, որ ինքը էդի տեսել է, լուրջ եմ ասում, նենց անհամբերությամբ ասպասում։ Ես իրականում հալա ֆիլմերը, նամանավանդ մասնագիտական ֆիլմեր ես շատ եմ սիրում, բայց դե Գրիգին դա չի հետաքրքրում։ Ես ամեն անգամ sense ոգևորությամբ ուզում ասեմ Գրիգորի նստի նայ, հեսա ստեղի սա լինում են, բայց ինքը ուղղակի ինձ չնեղացնելու համար գալիս է, հա, շատ հավեսաբան, բայց կան տենց ֆիլմեր մասնագիտական, որ իրան բացարձակ չի հետաքրքրում, բայց ինքը ստիպված է լինում այդ ֆիլմերը ինձ։ Որ ես 4 անգամ աղթարում եմ իմ քունը, ընթացքում եմ որ այսպես։ Հա, ես շատ եմ նեղանում, երբ որ ինքը ֆիլմ նայելուց քնում է, որտեղ այս միակ ժամանակահատվածն է, որ մենք իրար հետ ինչ-որ ընդհանուր ընտանեկան ինչ-որ բան ենք անում, ֆիլմ դիտելը մեզ համար ճոխություն է իրականում, երբ որ մենք աշխատում ենք, ու երբ որ առիթը կա, որ մենք այդ առիթը օգտագործենք ու ոգևորված ինչ-որ բանով զբաղենք ու ինքը հանկարծ ֆիլմի ժամանակ քնում է, ես նեղանում եմ։ Բայց օրինակ մենք բանը նայեցինք, այս շատ տրենդային դարձած սերիալը Բումաժնի Պապել։ Այո։ Ու ես երկրորդ սեզոնից հետո ահա որ իմ համար դարձավ անհետաքրքիր, բայց Սոնան մինչև վերջ նայեց, ես չնայեցի։ Ես օրինակ առաջին սեզոնը դժվար նայեցի։ Երկրորդ սեզոնից հետո արդեն շատ արագ ընթացավ ու հոп վերջացավ։ Իմ համար երրորդ սեզոնից սկսած շատ անհետաքրքիր ու չնայեցի։ Որովհետև ես կարծում եմ Գրիգի համար, չէ, ինքը ավելի մասնագիտական մոտեցում ցույց տվեց վերի ֆիլմը, ես նայում էի հետաքրքիր էր, ինձ չգիտեմ, ֆիլմի լուծումները եւ այլն, ինքը շատ խորացավ ֆիլմի մեջ ու փորձում էր ինչ անել, փորձում էր ավելի Այո։ Մասնագիտական դերասանական թե սցենարիստական։ Չէ, ես ավարտել եմ հեռուստառեժիսուրայի բաժինը եւ նաեւ հեռուստառեժիսուրայի մագիստրատուրան։ Ոչ թե դերասան։ Ինչ? Որպես ռեժիսոր էր նաեւ, որ աչքով։ Չէ, որպես ռեժիսոր չէի նայում, որպես նայում էի մի բան, որը որ իմ համար սուտ էր արդեն դարել երրորդ սեզոնից ու քանի որ ես գիտեի այդ սերիալի նախապատմությունը թե երբ ինքը իսպանական եղել, երբ արդեն ամերիկացիներին է
դարձել ու երրորդ սեզոնից այդ ամերիկյան հիմա չեմ ուզում շատ խորանալ, շատ բաների պրոպագանդան, շատ բաների մի խոսքով լիքը բաներ կար, որ իմ համար հաճելի չէր ու հետաքրքիր չէր ու արդեն ուղղակի հասկանում եք, որ նրա համար է արված, որտեղ մարդիկ նայում են, մի սեզոն էլ են ուզում անեն, մի սեզոն է կանեն, որտեղ նայում են, որ ձգված արդեն ինչ-որ բան է դարձել։ Համաձայն եմ, որ ձգվածությունը կար, բայց ինձ դուր եկան այդ բնավորությունների տարբերությունները, որոնք շատ վառ էին, շատ տարբեր ու երբեմն տպավորություն էր, որ սցենարիստների տարբերությամբ է այդ ստացել։ Կարող է։ Ես վերջում նայեցի, մենակ 4-րդ սեզոնի վերջի 10 րոպեն, տեսա ինչ է վերջանում, ասացի օքեյ։ Առաջ տալով։ Գրիգ, մասնագիտական առաստաղը Հայաստանում շատ ցածր է։ Օբյեկտիվ պատճառներով։ Ինչ որ մի բանի դու աճում ես ու գալիս բախվում ես։ Մեկը մի օր բախվում է այդ իրականության հետ։ Դու քեզ համար ունես օրինակ հետագա քայլերի որոշումներ, ինչ ես անելու այդ լիմիտին հասնելուց հետո։ Նախ եւ առաջ ես մի հատ բանի համար եմ շատ ուրախ, որ ես ամենայն դեպս այս պահին կոնկրետ իմ դեպքում չեմ պատկերացնում այդ լիմիտը, ոչ թե ինչ որ sense եսասցեր տեքստեր, այլ ես չեմ պատկերացնում որտեղ է գալու, որ ես մտածեմ հերիքա, այսինքն ոչ թե հերիք աշխատել, այլ հերիքա ինչ որ մի բան ավել փորձել անել, որովհետեւ ես ցանկացած բան ինչը որ անում եմ, դրա հաջորդը ուզում եմ ավելի լավը լինի։ Ցանկացած նախագիծ, որում ես մասնակցել եմ, ուզեցել եմ հաջորդի համար ավելի շատ ջանք, ոնց որ ասում եմ, գործադրել։ Իմ ընդհանրապես առօրյան այդ ձև է, եթե ես մի բան անում եմ, մյուսը դրա պետքա փորձեմ ավելի լավը անեմ։ Եթե ես ավելի լավը չանեմ, իմ համար արդեն դա դառնում է անհետաքրքիր ու դառնում է անիմաստ բան։ Դե համաձայն եմ, որ միշտ ինքդ քեզ հետ ես մրցակցության մեջ, բայց պահանջարկն էլ չէ պետք է լինի արտաքին աշխարհում։ Հա, բայց էլ եմ ասում, ես անկեղծ եմ ասում, հենց կարծում եմ, որ չգիտեմ, տարիքից է, ինչից է, որ ես հիմա գուցե դա չեմ պատկերացնում, թվա 10 տարի հետո արդեն ուրիշ ձև սկսեմ մտածել, բայց այս պահի դրությամբ այնքան շատ են նպատակները, այնքան շատ ազատ բան կա, որ ես իմ ուղեղում պատկերացնում եմ, որ կարող եմ անել, որ չեմ կարող այդ առաստաղը հենց հիմա պատկերացնել, թե որտեղ է գալու, որ ասեմ, այս հենց հետո դժվար է լինել։ Ինձ թվում է այդ պատասխանը Սոնան կտա, որովհետև պարային ասպարեզը Հայաստանում Պարային ասպարեզը իրականում Հայաստանում կոնկրետ ժամանակակից պարավոճերի մասին է խոսքը, մեր ազգային ազգագրականի մասին չխոսեմ, որովհետև մենք ունենք փայլու վառ գործիչներ պարային բնագավառում, որ ուղղակի հայկականը կհանեմ ներկապահին, որտեղ ես էլ հիմա հայկական պարարվեստով չեմ զբաղվում, այլ զբաղվում եմ ժամանակակից պարարվեստով։ Իրականում ես այնքան կուզենայի, ես էլ չեմ ուզի ինքնասիրահարված արտահայտվել, բայց այնքան կուզենայի Հայաստանում լիներ օրինակ, որ կարողանայի ինչ-որ բան սովորել իրենից կոնկրետ ժամանակակից պարավոճերին է վերաբերվում։ Իմ առաստաղը, այսպես ասեմ, չեմ կարող ասել, որ ինչ-որ տեղ է հասել, բայց Հայաստանում հնարավոր է, բայց դրսում անընդհատ փորձում եմ ինչ-որ մաստեր կլասեր, գնալ, ինքնակրթությամբ եմ զբաղվում, յուրաքանչյուր երկիր գնալուց ամեն անգամ մտնում ենք գրադարան ու փորձում եմ մասնագիտական գրքեր ձեռք բերել։ Այդ իմ համար ամենադաժան պահերն է։ Որովհետև իրականում իմ մասնագիտական գրքերը բավականին թանկ են, շատ թանկ։ Ու երբ մտնում եմ գրախանութ, գրադարան, երևի մի 2 ժամ անցկացնում եմ, երևի, Հենց հիմա ստեղ դիքա դրած մի վարքյան։ Դոն ասում եմ, որ դու գժական պարող ես և լավ իմաստով են։ Նայ, դրած է սեղանին, այս է, այսի որ դեղից են կարել։ Այս գիրքը Դուբայից գնեցին, իրականում Հայաստանում էլ չկան այնպիսի պարային գրական բաժիններ, որտեղ այսպիսի գրքեր, իհարկե շատ ցավ։ Մի խոսքով ես փորձում եմ ավելի շատ հիմա դեպի դուրս նայել, որովհետև դրսից իրականում շատ սովորելը լիմիտ չունի, ինչպես գիտենք բոլորս, ու դրա համար, եթե նույնիսկ իմ լիմիտը լրացել է Հայաստանում, ես դա կարող եմ լրացնել դրսում, իմիջիայլոց կարանտինը
կարանտինի պատճառով ես բաց եմ թողել մեկ շատ կարևոր master class եւ մեկ շատ կարևոր արտիստի համերգ, որ ինձ համար էլի շատ կարևոր է, ես պետք է Գրիգի հետ Միջալից որոնց տոմսերը մինչև հիմա գնված են ու մենք master class-ը Մոսկվայում էր լինելու, չէ՞։ Master class-ը Մոսկվայում էր լինելու, բայց ժամանել էր իմ ամենասիրելի խորեոգրաֆներից մեկը։ Brian Friedman-ն էր ժամանել ու ես շատ հայտնի խորեոգրաֆ է, ժամանակակից պարարվեստի գործիչները հաստատ կճանաչեն։ Յանիս Մարշալի թիմից ու ես ուղղակի ցավում եմ, որ ես չկարողացա գնալ, որովհետև մենք տոմսը արդեն գնել էինք թե Մոսկվայի թե master class-ի ու ամենախնդալորն էր, որ այդ master class-ը մոտ 8 ժամ էր տևում ու ես մտածում եմ Մոսկվայում ինչ անեմ այդ 8 ժամվա ընթացքում մենակ, Սոնան ասում է քեզ էլ տոմս առնենք, դու էլ մտի իբր պարող ես, ասում եմ Պատկերացրու ինչ խնդալու կլինի ասենք այդտեղ ես իբր պարող եմ, որովհետև ես չեմ ուզում ընդհանրապես պատկերացնեմ անգամ ոնց եմ պարում, որովհետև շատ դաժան է դա պատկերացնելը, տենալը առավել եւս։ Ու մեկ էլ ունեինք հունիսի 3-ին մանածիկի համերգի, մենա համերգի տոմս։ Ասա։ Պապայարև ունենք, մինչև հիմա ունենք հունիսի 3-ի համերգներ կամ 4-ի, որը լինելու էր Դնյեպրում, ուկրաինական 2020 թվականին ուկրաինական Դնյեպրում պետք է լիներ։ Մենք 2 օր առաջ նայեցինք, տեսանք, որ համերգը տեղափոխվել է 2021-ի մայիս։ Այո։ Մենք տոմսերը գնել էինք, անափեր սպասում ենք, ես, Սոնան եւ մեր ընկեր Մարտինը Միրզոյան երեքով պետքա գնայինք, բայց իրականում ես մի բան եմ ուզում ասել, որ մեր ժամանակակից պարավոճերում երբ որ հանդես եմ գալիս, չգիտեմ, կողքից կարծիքներ, այնքան տարբեր կարծիքներ եմ լսում, որ ինչի մեր հայ աղջկան սազական չի ժամանակակից պարավոճեր բարել, չգիտեմ, մեր հայկականը Ես ուզում եմ պատետվել, գիտեք ինչ ասել, ասեմ օրինակ, այն հագուստը, որը դու հագնում ես, դա հայկական արտադրության է։ Այն ռեստորանները, որոնք որ գնում ես, դա միայն հայկական ռեստորաններ, թե գնում ես ֆրանսիական, իտալական, հաստատ այդ ճոխությունից այդ ասողը օգտվել է։ Ինչ կապ ունի այստեղ արդեն ժամանակակից պարավոճը, եթե դու քեզ թույլ ես տալիս օգտվել ռեստորաններից, գնում ես իտալական, ֆրանսիական ռեստորան ու նույնիսկ քո հագուստը, որը որ հագնում ես, ընդհանրապես հայկական արտադրության չի։ Ոնց որ ասենք հայ աղջկան սազականը անգլերեն իմանա։ Հա, ոնց որ նույն բանը լինի։ Իրականում Հայաստանում կա այդ խնդիրը ու ես ամեն կերպ, չգիտեմ, փորձում եմ, չգիտեմ, ոչ թե խուսափեմ, ոչ թե ուղղակի նման մեկնաբանություններին ուղղակի ոչ անտեսեմ, ոչ էլ ինչ որ բան ասեմ, այլ ուղղակի թողնեմ, ասեն, խոսեն, անցնի գնա։ Ես ուզում եմ ասել, որ մենք միշտ ունենք մեղադրողներ։ Ինչ ուզում է անեն, ինչպես ուզում է անեն։ Միշտ ինչ-որ մեկ, ինչ-որ բանում մեղադրում է եղեք, թե տարեք։ Փորձում ենք։ Հա, չէ, անիմաստ եք։ Դու երիտասարդ եք, ձեզ նով հիանալու են, իսկ նաև ձեզ փորձելու են տևացնել։ Մեկա դա կա, որովհետև հաջողակ մարդկանց ամեն դեպքում փորձում են էլի ինչ-որ կերպ խազել, սպիներ թողնել, հետքեր թողնել։ Դրա համար չեմ էլ հարցնում, այդ տիպի հարցեր չեմ։ Դուք գեղեցիկ եք, ձեզ այստեղ շատ կոմպլիմենտներ են գրում են ձեզ հաջողություն են մաղթում են երջանկություն, ասում են, որ դուք շատ հաճելի ընտանիք եք, իսկ ես գիտեմ, որ բացի հաճույքից Նազ ջան, հաճելի է, երբ լսում ես, որ քո ասցեն ասում են, որ դու գեղեցիկ ես, բայց կրկնակի հաճելի է, երբ գեղեցիկից ես լսում դա։ Գրիգ ջան, շնորհակալ եմ, դու իսկապես լավ ջենտլմեն ես, շատ զգացված եմ։ Այ ես դիտես անիմաստ եմ սենց հագնվել եմ։ Չէ, ես այնքան գնահատեցի դա, ընդ որում ինքս էլ ուզեցի մի փոքր փոփոխություն մտցնել, բայց շատ անկեղծ ուզվեցի, երբ տեսա, որ դու այդ տարագության մեջ հասցրեցի փոխվել։ Իրոք է։ Երեխեք, վերադառնում ենք մեր օրեր եւ կենցաղ։ Մինչև ամուսնությունը շատ հեշտ է պահել ռոմանտիզմը։ Կախեց, թե լսեցիք։ Ճիշտն ասած կտրտեց։ Մինչև ամուսնությունը հեշտ է պահել ռոմանտիզմը։ Բայց ամուսնությունից հետո ո՞նց եք դուք նորոգում, որ չդառնա կենցաղ,
Չդառնա սովորական։ Ճիշտ է որ ասեմ, Մենք միաձայն նույն բանը կպատասխանենք, ես վստահում եմ Գրիգենեսը։ որովհետև մինչև ամուսնություններ մենք կարող է ինչ-որ մարդկանց մոտ տենց թվա, բայց մենք մեզ բացարձակ չենք համարում ռոմանտիկ մարդիկ, որովհետև թե ես, թե Սոնան շատ հեռու ենք ռոմանտիզմից, անգամ ես կարող եմ պատմել մեկ պատմություն մեր կյանքից ու արդեն դու կարող ես որոշել մենք ռոմանտիկ ենք, թե չէ։ Ուրեմն, երբ որ պետքա ինչ արեցեր, մեր Ծանոթության առաջին տարին։ չէ, առաջ տոնի Դու չէ, ո՞ն ես շուտ ուզում է։ պատմես այդ։ Ես հիմա կպատմեմ։ Ոնց որ հա, առաջ տարին էր, ճիշտ է, առաջին տարին էր, ես որոշեցի, որ առաջին տարին է դեկան, որ ես անկեղծ եմ ասում, ինքս իմ մեջ չունեմ այդ ձևի ինչ-որ բաներ, այսինքն իմ համար ցանկացած բան, որը որ չգիտեմ, ինչ-որ ճոխ է, ինչ-որ լարվածություն կարա լինի, իմ համար էդի դիսկոմֆորտ է, ինձ ես մինչև հիմա ես ու Սոնան երևի թե ունենք 3 կամ 4 տեղ Հայաստան, Երևանում, որ միշտ տեղ ենք գնում ու ամեն անգամ շուն նոր տեղ գնալը մեր համար ստրեսային է, որովհետև մենք սիրում ենք այն տեղերը, որը որ մեր համար արդեն դառել է ոնց որ հաճելի։ Հիմա մենք ուրեմն պետք է 1 տարի պետք է նշենք, ես հասկանում եմ, որ պետք է ինչ-որ շատ սիրուն ճոխ բաներ անել, ինչ-որ ես մտածում եմ, ու ընկերոջս հետ զանգահարում ենք, ռեստորանում տեղ ենք պահում, թանկարժեք շատ sense ինչ-որ ու իմ մոտ ահա որ լարվածություն է, որովհետև ոչ թե սովորական ռեստորան, այլ այդպես թանկարժեք, ինչ-որ sense մոմերով էս վիճակները բացարձակ իմը չի ախր, ես շատ հեռու եմ ու իմ համար ես խնդալու եմ դառնում այդ ամեն ինչում։ Ու որ ստրեսային է իմ մոտ այդ բա։ Ու ես գնացել եմ Սոնայի հետևից, որ պետք է իրան վերցնեմ, ու մեր 1 տարին է ընկերության պետք է մենք գնանք, ես լարված եմ, բան, ոչ թե Սոնայից եմ լարված, որ ինչի եմ ես այստեղ գնում։ Ու ճանապարհի ընթացքում դեռ չհասած։ Չէ, դու ինձ հարցնում ես ինչի ես մի Հա, տեսակ։ ինչի ես մի տեսակ։ Ես գիտեմ, որ ուր ենք գնում, էլի, ես գիտեմ, որ մենք գնում ենք ռեստորան, որտեղ հատուկ պատրաստություն է տեսած մեր համար, չգիտեմ։ Ու ինքը ասում է ինչա պատահել, ինչա։ Ասում ինչի ես մի տեսակ, ասում է դե ասում է ցրում է բան, հետո ասում եմ չէ, մի տեսակ ես դեռ ճանապարհն է, ասում է չէ, ասում է բան եմ, ասում ուղղակի ես մի քիչ տենց իմ սրտով տենց մի քիչ բանսեց, ու ընթացքում հասկանում եմ, որ ինքն էլ է իմ նման, ու ես երթվում եմ այն ամեն ինչը նախորոք ես պատրաստել էի, ինչի համար անգամ վճարված էր, այս ձև էր, ես առանց մի վայրկյան մտածելու, մենք այդ պահին ոչինչ թող գովազ լինի, բայց պետք է ասեմ, մենք գնում ենք մեր մի տարին նշում ենք KFC-ում։ Ես պապայի արև ճիշտ եմ պատմում, սա։ Գիտես, ինչ է հանգիստ ասում եմ չեք գալիս։ հիացած լսում էի մինչև այս պահը։ Վերջին պահին մի քիչ էստեղ սպակեց։ Բայց լուրջ եմ ասում, այդտեղ ամեն ինչ գավ իր ճիշտ տեղը։ Այդտեղ ամեն ինչ իդեալական դարա, որովհետև երկուսս էլ լարված չեն։ Չէ, առաջի տարին այն որ հա շփվել ես, բան, բայց այն որ դեռ այնպես չի էլի, այն որ շատ ես փոքր էի շատ իրականում sense պարփակված 19 տարեկան էի այն ժամանակ։ Ու sense շատ պարփակված, երբեմն շատ չէի արտահայտվում, շատ էմոցիաներս չէի արտահայտում, շատ փակ էի։ Նույնիսկ մի տարին հետո ես դեռ շատ փակ էի։ Ու երևի դա էլ իմ այդ բնավորության տեսակը ստիպում էր, որ ինքն էլ շատ չբացվեր։ Ու այդ օրը մենք իմանում ենք, որ երկուսիս էլ այդ իրավիճակը իսկականից շատ նեղություն է տալիս ու ահա որ լարվածություն է մտցրել մեր մեջ, որտեղ ես տենց դեմքով եմ, ինքը տենց սառած դեմքով, ու sense պետք է Այսինքն ես էդի չէի անում նրա համար, որ իմ համար, ես էդի ոնց որ պարտականություն էի որպես անում, ու ես ահա որ վատ եմ ինձ զգում այն ամեն չեմ, ինչ ես ուղղակի պարտավորված եմ անում, ինչը որ ես հաճույքով չեմ անում, ինչից ես այն կոմֆորտը չեմ ստանում, որը որ պետք է ես ստանամ ու բնականաբար չեմ կամ փոխանցեմ։
Երեխեք, ես ժամերով կարող եմ լսել, դա ինձ համար գերագույն հաճույք է եւ հեսա նախքան հաջորդ հարց ուզում եմ ասել մեր հետևորդներին։ Շատ սիրելի հետևորդներ, Տիկին Գոհարիկ Ասատրյան, ես հասնում եմ ընթերցել ձեր մեկնաբանությունները եւ մանավանդրականները ամեն վայրկյան ուզում եմ կարդալ Սոնայի եւ Գրիգի համար։ Ուղղակի չեմ ուզում նրանց ընդհատել, բայց ես շնորհակալ եմ շատ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Այո, օրինակ, հենց հիմա էլի այստեղ գրում են, կարևորն անկեղծ եք միմյանց նկատմամբ։ Ինձ շատ դուր եկա, որ դուք այդքան անկեղծ եք, ցինիկության աստիճան անկեղծ եք։ Եվ հաստորեն fast food-ի սիրահար, երկուսդ էլ, ու նիհար։ Հիմա էլ չէ, հիմա էլ չէ։ Երեխեք, դուք ոնց որ զույգ լինեք։ Ընդ որում ոչ ամուսնական։ Չէ, անկեղծ հիմա էլ չէ։ Ես ընդհանրապես հեսա լարմա 3 ամիս է, որ միս չեմ ուտում։ Գարիկ Պապոյանի ականջը կանչի։ Ականջը չկանչի, Գարիկ Պապոյանն ամոս։ Իրականում fast food-ը, այսպես ասեմ, երբեմն ինձ թվում է բոլորի մտքով է fast food-ն անցնում, այն որ չգիտես, կարող է չուտես մեկի գիտեմ, իր մոտ դա լինում է։ Ես իրականում շատ դեմ եմ, որովհետև իմ մասնագիտությունն էլ թույլ չի տալիս, որ օգտագործենք, չգիտեմ, գազավորված, աշակերտուհիներս դա գիտեն, չեն օգտագործում, բայց երբեմն ես իմ մկանների կարգավիճակը հաշվի առնելով ինձ թույլ էի տալիս օգտվել fast food-երից, որովհետև կոնկրետ իմ մարմինը թույլ էր տալիս, որ մեկ ու մեջ նման ուտելիք օգտագործեի, բայց հիմա այն որ sense կտրականապես աշխատում ենք չօգտագործել։ Հիմա մենք ամեն օրի վրա փորձում ենք ավելի շոր առողջ բաներ ուտել, իհարկե շատ դժվար է։ Ես միսը մի վարքյան չեմ մտածել միսը բանը, որովհետև Սոնան էլ գիտի, ես առհասարակ մսի սիրար չեմ եղել, այսինքն մարդիկ կան, չէ՞, ասում են ես մինչև միս չուտեմ, չեմ կշտանա, տենց ընկերներ ունեմ լիքը։ Ժամանակ ես էլ էի այդպես մտածում։ Ես, այսինքն անկեղծ ինչ որ նշի որ ես ինքս իմ փորձի վրա եկա մի հատ բան որ ես հասկացա բոլորը որ ես ներկայացում ունեմ, եթե ես այդ օրը միս եմ կերած լինում, իմ համար հոգնած եմ ես լինում բեմի վրա։ Որոշեցի ներկայացման օրերը միս չուտեմ ու արտակարգ թեթև էի զգում։ Հետո սկսեցի մտածել, եթե ներկայացման օրերին չեմ ուտում, լավ եմ ինձ զգում։ Այն մյուս օրերին ինչ եմ ստանջում, то есть ու սկսեցի միս չուտել ու մի վարքյան անգամ մտքովս չի անցել, որ վայ ես միս չեմ ուտում։ Իսկ գազավորված ըմպելիքները ես մի ամիս է, ոնց որ ասում է, թարգել եմ, բայց շատ դժվար է իմ մոտ էդի։ Ու ես վստահ եմ, որ խմելու եմ։ Ավելի լավ է միս կեր։ Չէ, ես այդի չեմ կարողանում։ Այդքան սիրում պատմեցի, լսեցի, իդեալական ամեն ինչ արեցի, գազավորված։ Դե հիմա։ Այդքան պլյուսի մեջ բա մի հատ մի։ Մի մինուս չկա, դու չունես մինուս։ Քո մինուսը կլինի այն կինը, որը քեզ կհաղթի քո ֆորմատում, Սոն ասա։ Չի ստացվի։ Պաշտպանում էին։ Չէ, չպաշտպանեց։ Թաղեց մնացած բոլոր հնարավոր շանսերը մի ֆրազով։ Բայց ախր էդի ինչ չեն է պարտվում են, ես ասել եմ թե ում։ Ես կապ չունեմ։ Եթե ես հարցեր կազմեմ, մի վարքյանում կպատասխանեմ, որովհետև ես այդքան նյարդեր չունեմ, որ գտնեմ նենց հարց, որ չպատասխանեն։ Ну, ես անկեղծ ասեմ, եթե մինչև այդ հասցնեի ավելի մանրակրկիտ ծանոթանալ ֆորմատին, ինձ թվում է ես կկարողանայի ավելի արագ կողմնորոշվել։ Մեր հաջողության գաղտնիքն հենց այդ է։ Բայց երկրորդ խնդիրը, որ օրինակ ես ունեի, քանի որ հին սերնդի ներկայացուցիչ եմ ես, իմ ընկերներն էլ են հին, ու բոլորը չէ, որ ունեն Instagram, որ ասեն նայեք, բայց չէ, դու զանգարում ես Instagram-ի կարկառուն ներկայացուցիչների, ինչ ես։ Առաջին 7-ին հանած։ Գրիգ, ձուկ ուտում ես։ Երբեք։ Մինչև էտել չես կերել։ Կախեց ծկան թեմայի վրա։ Ես
Ես անգամ ձկան հոտը չեմ կարողանում շնչել։ Այսինքն երբեք չես կերել։ Չէ, երբ փոքր տարիքում ինչ-որ այդ մշտական բաները եղել է, էլի, որ տանեցիները ոչ մի կերպ չեն համակերպում քո ընտրության առաջ, որ այմա լես մի հատ փոքրը, էսի ուրիշ ձուկ է, էսի համ չունի, էսի նրանցից չի, բան։ Այդ բոլոր հայերեն ասած կտերը եղել են իմ գալիս ինձ, ոչ ձկան համը, ոչ ձկան հոտը, գիտեմ ինչքան օգտակար է, լսել եմ շատ, բայց դուր չի գալիս, ու ընդհանրապես ծովամթերքներից շատ հեռու եմ, շատ, կիլոմետրերով։ Ես, եթե մի քիչ հետ գնաս, Սոնայի ինստագրամում կա մի վիդեո, որ Սոնան առաջին անգամ ինձ համոզում է, որ ես սուշի ուտեմ, ես չեմ ուզում այդ պահը էլի գա իմ կյանքում։ Տխրեցի։ Բայց ինչի։ Որովհետև որ դու գնաս Իտալիա, երբ որ բացվեն մի տարուց, ու գնաս ծով, ասենք Պոզիտանո, ու գնաս իրենց ամենալավ հենց ափամերձ սրճարանում նստես, բայց չուտես թարմ ձկներ։ Չէ, ծաղկը կամբով զվազախ կուտան։ Չունեն իրենք այդ։ Ես չեմ եկել, ես ասեմ ավելի, Նազենի ջան, անկեղծանալ է, ես Ռոմի այրոպորտից Ֆանտա եմ գողացել, ինչի մասին է խոսքը։ Պատմի։ Գրազ ենք եկել ընկերոջս հետ գողացանք։ Ինչի վրա եք գրազ եկել։ Որ գողանանք։ Ապարատից։ Չեմ հիշում հիմա ինչ դեռ ստացվեց, 2012 թիվներ, բայց հաստատ գողացել ենք, բայց կատակով, ոչ թե որպես հանցագործ։ Համել մեծ Իտալիա մի հատ Ֆանտան ինչ պիտի աներ։ Այ քեզ հետաքրքիր բան։ Իսկ դուք ունեք սովորություն, որ երբ որ գնում եք ինչ-որ երկիր, ինչ էլ լինի, այդ երկրի ինչ-որ կոնկրետ խանութ պիտի մտնեք անպայման։ Այո։ Ասա դու։ Խանութների մասով փոխանցեմ ձախ։ Չէ, կոնկրետ եթե գրիգի մասով ասեմ, որ ինքը որ երկիր գնում է, ինքը պարտադիր պետքա բերի մագնիս, պարտադիր, ինչ ուզում է լինի, ոնց ուզում է լինի, ինքը պետքա ունենա այդ մագնիսների կոլեկցիան։ Դու էլ ունես։ Տանում եմ իմ մագնիսների կոլեկցիայի մոտ։ Չգիտեմ որքանով դա ձեզ կօգնի։ Այ ինքը երազում է սենց միջև վերջ, այո։ Ես մի գաղտնիք ասեմ, Նազենի ջան։ Ուրեմն դու ասա ինչ շարունակեմ։ Մեր տունը, որը որ հիմա վերանորոգվում է, որտեղ որ պետքա 2-3 ամիս հետո տեղափոխվենք, դիզայները հատուկ մի հատ պատ է սարքել, մագնիտների հատուկ պատ, վերևից ներքև, որ հատուկ մագնիտների պատ լինի ու գրիգի մագնիտները կարողանանք տեղավորել պատի վրա։ Էդի միակ բանն է, որ ես ունենալու եմ այդ տան մեջ։ Որ մագնիտն ես ուզում, իմ սառնարանի վրայից ես քեզ բերում եմ, ուղղակի ասա, երկիր, որևէ։ Նազ ջան, հիմա անկեղծ կասեմ, բայց մի հատ էլ գաղտնիք ասեմ, օրինակ կան մարդիկ, ովքեր ասում են ինձ հետը մագնիս կբերես, ես սիրում եմ, ոնց ասում եմ, որ իմ գնացածները ես տեսնեմ, այսինքն, որ ես տեսնեմ, որ ես եմ եղել, այսինքն, եթե ես չեմ եղել Պուերտո Ռիկոյում, չեմ ուզում անկեղծ տեղից մագնիս, բայց քանի որ սա քո նվերն է, ես կասեմ այն մագնիսը, որը որ դու ցանկանում ես, ես ամենամեծ տեղում կդնեմ այդ մագնիսը։ Ուսած փոխը գրեմ այստեղ եղել է Նազեն։ Ես կտամ մի հումորային մագնիտ, որովհետև կան հավես ու հումորային մագնիտներ, ես սիրում եմ տարբեր երկրներից նաև այդպիսիք վերցնել, ու անկեղծ ասած վերջին 3 թե 4 տարում գրեթե չեմ առնում մագնիտ։ Սառնարանից վրա տեղ չկա։ Տեղ չկա։ Դրա համար պատմեմ։ Բացում եմ մագնիտաթափ է սկսվում ինձ մոտ։ Գիտեմ, ճանաչա, ես էլ իմ շատ մագնիսներ, այսինքն դեռևս քանի որ մենք
դիմացի շենքում ենք, իրականում մեր տունը դիմացի շենքում է, մենք այստեղ հիմա դրա համար իմ համար շատ ծանոթ է նախկին, այսինքն հայրական տանն են մագնիսները, որոնք որ ես բերել եմ տարբեր երկրներից, տարբեր քաղաքներից ու շատ մագնիսներ այդ մագնիսա թափության պատճառով ինչ որ մեկի մի մասն է կոտրվել, մի մասն ասես թռել ու ես ամեն անգամ շատ ցավոտ եմ տանում, որովհետև ոտերը փոկվել եղել են, այսպես փոկվել են։ Բայց ես մեծ սիրով կընդունեմ քո մագնիսները։ Ես խոստանում եմ եւ իմ խոսքը վերջերս ծիծաղում էինք էլի, ասում եմ որոշ շենքերից ավելի սեյսմակայուն է, ես բանն եմ բզիկ, խոսք տվեցի, պիտի պահեմ։ Երեխեք ջան, նախ ես շատ շնորհակալ եմ օրվա եթերի առաջին հատվածի համար, որովհետև անհավանական ինձ դրական լիցքերով դուք վարակեցիք, Գրիգ ջան, քո խաղը, քո հետևորդներով, իմ հետևորդներով, շատ հավես պոզիտիվ եթերեր։ Ես պատկերացնում եմ իհարկե ինչ մեմեր եմ սպասվում ապագայում իմ Ջոնի Դեպի դեմքով։ Քիչ կային, մի հատն էլ ավելացրեցինք այսօր, դե ոչինչ։ Հա, խեղճ սառնարան, իմ սառնարանը մահացել է։ Очень. Не мне общать так. Տեսեք, ինձ էլի մեղադրում են, ասում են, мы понимаем, что вы ведете очень все хорошо, но можно иногда с людьми общаться. Я вас умоляю, я же все читаю. Я просто не успеваю это все перечитывать уже громко, потому что люди отвечают на вопросы, а так как у нас не всегда хорошая связь, у нас проблема с этим. Если я буду каждую минуту читать ваши комменты, то у нас не будет, к сожалению, формата интервью. Но иногда я читаю ваши, кстати, вопросы. Просто не поименно, а обобщенным образом. Կներեք, ուղղակի գրել են նեղված լավ։ Да. Да. Գրիգ, ամփոփելով։ Մասնագիտական, ընտանեկան եւ հաջողության 3 խորհուրդ քո կողմից, 3-ը Սոնայից։ Ու մարդկանց։ Այո։ Այսինքն 3 ընտանեկան, 3 մասնագիտական, երևի տենց 1 մասնագիտական, 1 մասնագիտական, 1 ընտանեկան։ Լավ, մեկն էլ քո ընտրությամբ։ Okay. Մասնագիտական երևի թե հիմա մարդիկ կլինեն կարող է մի քիչ տարօրինակ լինի այս մասնագիտական իմ մեկ խորհուրդը, բայց իմ համար հաջողության հասնելու ամենակարևոր բանաձևը հենց թաքնված է այս դրա մեջ։ Ես չգիտեմ ես ինչքան եմ հաջողության հասել, ամենայն դեպս ես միշտ առաջնորդվում եմ դրանով, իմ համար հաջողության հասնելու թիվ 1 նախապայմանը, իհարկե շատ բաներ կարող ես թվարկել, աշխատասիրություն, SNN, իմ համար շատ կարևոր է, իդեպ, sense ոնց որ ենթա բան ասեմ, աշխատասիրությունը շատ կարևոր է իմ համար, որովհետև ես անտանելի չափերի աշխատասեր եմ ու անգամ շատ հաճախ մենք կոնֆլիկտներ ենք ունենում, որ իրար վրա դու սոնախ ես դու այսքան անում, ինձ նույնն է, դու ինչ ես այսքան էսի անում եմ, որ հերիք է, միշտ մենք իրար մեղադրում ենք, բայց իմ համար ամենակարևոր նախապայմանը հաջողության հասնելու էդի չնախանձելն է։ Չնախանձելը այն մարդկանց, ովքեր ունեն քո մասնագիտությունից կամ ոչ քո մասնագիտությունից, այսինքն ոչ թե դու մտածես ինչի Նազենին դարձավ լավ դերասանուհի, ես չէ, օրինակի համար, այլ դու մտածես ոնց Նազենին դարձավ լավ դերասանուհի, մի հատ հլը փորձեմ հասկանամ ոնց դարձավ, ես էլ տենց անեմ ու կարող է ես անեմ ավելի լավը դառնամ, օրինակի համար։ Այսինքն իհարկե կներես, որ քո դեպքում օրինակ բերեմ, ուղղակի այսինքն ոչ թե նախանձես մարդուն դիմացինին, որ ինքը ինչի ասեն, ինքը ինչի է այս ամեն ինչին ասել, այլ չեմ մի վարքյան, ես էլ եմ ուզում, ինչ անեմ, որ ես էլ ունենամ այս ամեն ինչը, մոռանամ իր մասին, չմտածեմ իր մասին, հանգիստ թողեմ իրեն։ Իմ համար ամենակարևոր պայմանը չնախանձելն է։ Ընտանեկան ամենակարևոր բայց ոնց դու մասնագիտական ասես, ես այդ ընտանեկան է, որտեղ ընտանեկանը ավելի շատ բաներ կան։ Ուզում մեկը առանձնացնել գլխավորը։
չէ գլխավորը առանձնացնեմ, էլի, որովհետև ընտանեկանը իմ համար ավելի լուրջ ու ավելի շատ բաղկացուցիչներից է կազմված լավ ընտանիք ունենալը, ինչքանով որ ես իմ տարիքում պատկերացնում եմ։ Ասա Սոնյա։ Իրականում իմ մասնագիտության մեջ, որովհետև ֆիզիկականի հետ է կապված, ամենակարևոր նախապայմանը շատ կետեր կան, սենց ճյուղավորված մեկը մեկից դուրս եկող շատ բառեր հիմա կարող եմ ասել, որոնք պարտադիր կերպով պետք է ունենաս հաջողության հասնելու համար, բայց առաջին նախապայմանը դա աշխատասիրությունն է, որտեղ պետք է մարզես քո մարմինը, որ հասնես ինչ-որ մի կետի, ինչ-որ մի բանի, որին որ շատ ժամանակ առաջ երազում էր, չգիտեմ։ Ինձ համար չկան չկարացող մարդիկ։ Ինձ համար կան մարդիկ, ովքեր 90%-ով ուզում են, 10% չեն ուզում։ 10%-ը, նույնիսկ այդ 99%-ը կարող է ուզենան, 1%-ը չուզենան, 1%-ի պատճառով հնարավոր է, հնարավոր չէ, չի ստացվելու։ Պետք է 100%, 100% դու աշխատանքի մեջ լինես, փորձես անընդհատ։ Չի ստացվի, երրորդ անգամ հնարավոր է, տարիներով փորձես չի ստացվի, բայց այ հաջորդ տարի կամ հաջորդ օրը, հաջորդ ժամի հնարավորը կդառնա, անհնարը կդառնա հնարավոր հաստատ։ Դա աշխատասիրության ինձ թվում է միջոցով է, որ այդպես կլինի։ Շնորհակալություն, Գրիգ, ընտանիք։ Ես այս մտածում էի ու հասկացա, որ երևի թե իմ համար լավ ընտանիք ունենալու ամենակարևոր պայմանը կարող ամենահասարակն եմ ասում, բայց իմ համար ամենակարևորը իրար հասկանալն է։ Ինքը թվում է առաջին հերթին շատ պրիմիտիվ, բայց իրար հասկանալ ոչ թե բառսբուն իմաստով, այլ հասկանալ այդ պահին ինչա քեզ պետք, այսինքն օրինակ շատ վեճեր մեզ մոտ տեղի չեն ունենում, որովհետև դիմացինը հասկանում է իրան ինչքանով է պետք, որ էսի շարունակվի։ Այսինքն, եթե ես ասեցի, էսի դու դրել ես ըստե, ինք ասես, չէ, ես չեմ դրել, օքեյ, եթե ես մի անգամ եմ ասում, չէ, էդի ես չեմ դրել, օրինակ, չգիտեմ, ինքը մի հատ էլ է կրկնում, մի հատ էլ ես մի քիչ բարձր եմ ասում, մի քիչ ինքը, ուր է գնալու էդի, լավ, ապացուցվեց, որ էդի ես չեմ դրել, կամ ինքն է դրել։ Այսինքն, այնքան մանր հարցեր կան, որ կարևոր է հասկանալ այդ պահին դիմացինին, որ դիմացինը ով է քո համար, եթե ինքը շատ կարևոր մարդ է քո համար, անցավ գնաց, այսինքն փոքր շատ հարցերում ու ինձ թվում է շատ մանր հարցերից է գալիս դիք ընտանիքներում շատ լարված իրավիճակներ, մենք ընտանիքում աշխատում ենք այդ լարվածությունը չլինի, որովհետև ցանկացած փոքր հարց, որը որ կարա ինչ-որ կոնֆլիկտ դառնա կամ բան, մենք փորձում ենք ուղղակի անտեսենք հասկանալով թե ով է դիմացինը ու ինչի համար ես պետք է ընդհանրապես էսի շարունակեմ կամ ինչի պետք է էսի դառնա լուրջ, ինչի համար։ Չէ, իսկապես առանց իջելու գործը գլուխ չի գա ու ինձ ահա որ դուր եկավ քո կոնցեպտը։ Ոչ թե վեճը հարթել, այլ թույլ չտալ վեճի զարգանալը։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ 21-րդ դարում այս արագության մեջ, երբ կյանքը այսքան է, շատ կարճ, շատ վեճի վրա ժամանակ կորցնելը, բայց անիմաստ վեճի։ Կան առողջացնող վեճեր, որոնք փորձում են եւ օգնում են, որ դու ճանաչես դիմացինին, ճանաչես քեզ ի վերջո։ Ֆորս մաժորային սիտուացիաներն են այդպեսին, նոր մարդ ես հայտնաբերում։ Բայց այն մանր, կենցաղային, զզվելի ապուշ բաների վրա ֆիքսվել, ով էր ճիշտ, ով էր սխալ, ախպես ստոպ։ Որտեղ վեճը հարթելը շատ ավելի դժվար է, քան չթողնել, որ դա դառնա վեճ։ Որտեղ երբ որ վեճ է լինում, կապ չունի ով է սխալ, ով է ճիշտ, արդեն երբ որ տրամադրությունները փչացված է, ամեն ինչ են որ սենց մազի է պակասում, ամեն ցանկացած փոքր բան սենց կարա շատ անդուր բան ստացվի։ Հա, հաստատ։ Ու հետո նստվածքը միևնույնն է մնում է։ Հա, մնում է, հաստատ մնում է։ Հետո էլի, ես էսպես բան։ Ասում եք, չէ։ Դոն։ Դե ես շատ պարզ բանը չեմ նշի, սերը չեմ նշի, որտեղ դա շատ պարզ է, այսպես թե այնպես։ Ինձ համար էլ է երևի ավելի առաջնային պլանում գտնվում իրար հասկանալը, որովհետև նորից եմ ասում, ես շատ բռնկվող եմ ու ինձ համար բալանսի բերել մեր հարաբերությունները ավելի առողջ, ավելի հասուն
շատ ավելի դժվար է իրականում ստացվում, քան թե գրիգի մոտ։ Գրիգն է իրականում այն ուժը, հա, որը որ ստիպում է մեզ, որ թվարկված բաները մեր ընտանեկան կյանքում չլինեն, որովհետև եթե մնար ինձ, հնարավոր է ես իմ ավելի 19 տարեկան երբեմն աղջնակի մտածելակերպով շատ ու շատ վեճեր հենց ինձանից գար ու գալիս է, երբեմն գալիս է ու հնարավոր է, որ եթե գրիգը այդպես չլիներ, այնպես չստացվեր մեր ընտանեկան կյանքը, ոնց որ հիմա է։ Իրականում ինքը ավելի շատ տոկոսային հարաբերությամբ ինքը շատ ավելի շատ դեր ունի առողջ ընտանեկան հարաբերությունների հետ կապված մեր կյանքում, քան թե ես, որովհետև իմ բնավորությունը ինձ շատ է խանգարում։ Ոչ թե ստե առողջ կամ անառողջ չի, ես հասկանում եմ ինչ ասում, այսինքն խոսքը նրա մասին է, որ շատ հաճախ կարող է ինչ-որ մի բանի Սոնան ավելի շատ ուշադրություն դարձնի ու փորձի այդ ամեն ինչ ինչ-որ զարգացնի, քան ես, որովհետև բայց էլի եմ ամենահետաքրքիրն է, որ ես ընտանիքում եմ տենց աշխատանքում աշխատանքում աննշան մանրուքը իմ համար չեմ կարող հիմա, չեմ ուզում անդառնալ։ Ես ամենասկզբում ասացի, դու պերֆեկցիոնիստ ես։ Ընդ որում մենք հատուկ ինտենսիվ շփում չենք ունեցել, բայց ինձ հավատա 5 րոպեն բավական է, որպեսզի ես մարդուն խորապես տեսնեմ։ Եվ քո այդ ճշգրտությունը եթերից մինչև իմ եթեր, մինչև քո հարցը ժամատախտակի պահելու կերպը, նայելը, զիջելու պահը ճիշտ հաշվելը, ամեն ինչ։ Ես գիտես ոնց եմ ֆիքսել, ախ դու ծկանաճք։ Ես ձուկ չեմ ուտում, չգիտեմ։ Գիտես, ինձ դուր է գալիս ինչպես է Սոնան քեզ մեծարում։ Աղջիկական իրականում դա բայց իրականում կնոջպես։ Բայց աղջիկական հիացմունքով։ Բայց գիտես ոնց է մեծարում, որ դու չես կարող երբևէ նրա վրա բարկանալ։ Այդքան Ես դա միշտ ասում եմ։ Ես անգամ եթե լինում է տենց դեպք, որ ես Սոնայի հետ ինչ-որ բանով վիճում եմ, անկեղծ եմ ասում, եթե դա օրինակ լինում է, չգիտեմ, հեռախոսային վիճաբանություն կամ բան, հերիքա ես իրան միացած իրան տեսնում եմ, ու սկսում եմ հասկանալ ինքը ով է իմ կյանքում, որովհետև էլ եմ ասում, փառք Աստծո, օրինակ անգամ չգիտեմ, միջինից բարձր լրջության վեճեր չենք ունեցել, նկատի ունեմ բուն պատճառը, հա, կարող է աննշան բանից եղել են ավելի երիտասարդ տարիքում ինչ-որ մեծ վեճեր բաներ, բայց տակը թաքնված պատճառը միջինից շատ ցածր են եղել ու մենք ես դրանով եմ մենակ հանգիստ, երբ նայում եմ ասում եմ, իսկն անհնար է ինչ-որ մեծ լուրջ բան եղածել, դրա համար ես մի վայրկյան հետո կարող եմ մոռանամ Սոնայի հետ կապված ինչ-որ մի հատ խնդիր։ Ամեն դեպքում դուք բարդ մասնագիտության կրողն եք երկուսդ էլ եւ ես վստահ եմ Գրիգ, որ այսօր քեզ թե քո հետևորդները, թե հետևորդները, թե հետագա նայողները տեսնելու են այլ դիտանկյունից եւ տեսնելու են քո այն խորքային շերտերը, որոնք պարտադիր են եւ բնորոշ ռեժիսորին, հումորիստին եւ ամեն անգամ նոր կոնցեպտ ստեղծողին։ Եվ նաեւ վստահ եմ, որ իդեմ Սոնային տեսնելու են նոր հետաքրքիր երիտասարդ աղջկա, որը կարողանում է համատեղել անհամատեղելին, բաց, պարային, համարձակ ֆորմատը եւ ընտանիքը իր սիրելի ամուսնուն միասին։ Սոնու, շատ շնորհակալ եմ Նազենի ջան։ Շատ հաճելի էր իմ օրը ավարտել ձեզ հետ միասին եւ շնորհակալ եմ, որ մինչեւ այս ժամը բազում ընտանեկան գործեր, էփիթափ, տուն հավաքել, իրար հետ ֆիլմ նայել, թեթև վիճել կամ չվիճել, ամենը դրեցիք մի կողմ եւ մեզ հետ այս երեկոն անցկացրիք, շնորհակալ եմ։ Ես էլ եմ ուզում շատ շնորհակալություն հայտնել, որովհետեւ ես անկեղծ ուղղակի Գրիգ ջան, ամենակարևոր պահին, որ ինձ էր գովում անջատեց։ Մենք եկանք։ Հա։ Ես ներողություն եմ խնդրում իմ մի քիչ վատ արտադրության համար, բայց իմ կացին ընկերներից մեկն էր զանգահարում եւ ընդհատում էր մեր խոսակցությունը։ Նազ ջան, ես ուզում եմ մերսի ասեմ,
շատ մի կարևոր բանի համար, որովհետև ես պատական չասեցի եթերի սկզբում, իմ համար շատ հետաքրքիր է SZV ֆորմատը, որովհետև ես մի կոպիտ ասած մասնագիտություն եմ այս պահին ընտրել, որտեղ ինձ ընդհանրապես լուրջ չեն տեսնում։ Սոնան էլ մի մասնագիտություն ունի, որտեղ իրեն քիչ են տեսնում ընդհանրապես խոսելուց, ու այս ձևաչափը շատ կարևոր է իմ համար, անկեղծ եղել են ինչ-որ առաջարկներ, հրավերներ, բայց իմ համար շատ ռիսկային է եղել այս ֆորմատը, որովհետև միշտ անհասկանալի է, թե դիմացինը ինչ հարցեր կտա, ոչ թե վախենալու, այլ ինչպես հաճելի կլինի, հաճելի չի լինի, ավելի լավ կլինի քո համար, ավելի վատ կլինի, բայց ես առանց մի վայրկյան մտածելու հասկացել եմ, որ ես այն եզակի դեպքերից է, որ ես պետք է լինեմ, ու իմ համար անկեղծ շատ հետաքրքիր էր եւ շատ երկար ես կարող եմ այսպես անկեղծ միլիարդ հատ գաղտնիք կարել իմանալ իպես։ Ես գիտեմ, որ կարող էի, բայց ես փորձում եմ պահել անկեղծության այն եզրը թույլատրելիության, որպեսզի չվնասեմ հետո իմ ընկերներին ու գոլեգաներին ամեն դեպքում։ Մերսի շատ քեզ, հրաշալի շարքի համար, մերսի շատ։ Իսկապես շատ շնորհակալ ենք։ Հնարավոր է մեզ այս անկեղծությունը իրականում պետք էր, որովհետև օրվա մեջ Գրիգորը քիչ է լուրջ լինում, առիթներն էլ չի լինում, որ ինքը լուրջ լինի։ Ինքը միշտ աշխատանքային է, ես էլ եմ միշտ աշխատանքային, ու երևի թե երկուսիս էլ պետք էր ու շատ հաճելի էր։ Շատ շնորհակալ եղեք ջան, ես ձեզ մաղթում եմ խաղաղ գիշեր, Աստծով ամեն ինչ թող լավ լինի ձեր կյանքում մեկ։ Կհանդիպենք։ Նմանապես, մերսի շատ։ Հաջողություն։ Այսպիսի լավ, բարի, հաճելի մարդիկ, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ յուրաքանչյուր ընտանիքի, անհատի, մասնագետի թիկունքում մեծ պատմություն կա, անկախ նրա տարիքից։ Եվ այդ պատմությունը իհարկե մարդը հետո գրում է իր ուսերին, գրում է իր սրտում, գրում է իր մասնագիտության մեջ, որակական նոր հատկանիշներ բացահայտելով եւ նոր հաջողությունների հասնելով։ Այնպես որ ես իհարկե փորձում եմ սիրառատ կողմից իմ հյուրերին ցույց տալ, որովհետեւ կարծում եմ նեգատիվի ու բացասականի պակաս մենք չունենք այսօր ժամանակակից աշխարհում եւ մեր երկրում։ Այնպես որ տեսնենք դրականը, գնահատենք դրականը եւ սիրենք մեզ շրջապատող մարդկանց, հենց այնպեսին, ինչպեսին նրանք կան։ Իսկ ես շատ շնորհակալ եմ իմ հետևորդներին, տաք, ջերմ, հաճելի, որակով ու իսկական։ Կհանդիպենք, բարի գիշեր։